Միաթalian ազգներում համաճարակային լարվածությունը պահպանվում է, մի քանի նաանգներ կասեցրել են самоնապակումների թուլացումը պատճառը վարակաթվի ռեկորդային աճն է։ Երկրի գլխավոր համաճարակաբանն ու սպիտակտունը կանխարգելիչ քայլերի շուրջ համաձայնության չեն գալիս։ Պետկարթուղար Մայք Պոմպեոնը հայտարել է, որ աշխարհը Չինաստանի կստիպի վճարել համավարակի գինը։ Եվրոպական երկրները համավարակի երկրորդ ալիքին են պատրաստվում։ Եվրամիությունը մշակում է ռազմավարական ծրագիր, որը կանխի վարակի նոր բռնկման դեպքում լոկդաունին վերադառնալու սցենարը։ Առանցin շրջաններում սામոնախակումների խիստ ռեժիմը կարող է վերականգնվել, բայց երկրների տնտեսությունը չի կարող երկրորդ անգամ կանգ առնել։ Սա կբերի տնտեսական աղետալի հետևանքների։ Բրազիլիայի նախագահի երկրորդ թեստը դրական է նա կշարունակի աշխատել մեկուսացման պայմաններում։ Օրեր առաջ Բոլսոնարուն հայտարել էր, որ վարակվել է կորոնավիրուսով, սակայն լավ է։ Ճգնաժամային իրավիճակում է երկրի առողջապահական համակարգը։ Սան Պաուլոյի քաղաքապետը հայտարել է, որ հիվանդանոցները ģեր ծանրաբեռնված են, վարակաթիվն էլ շարունակում է կտրուկ աճել։ Մի քանի օրից հիվանդանոցներում ազատ մահճակալ չի լինի։ Բանկլադեշում համաճարակային սկանդալ է։ Հիվանդանոցի տնօրենը հազարավոր մարդկանց առանց թեստավորելու կորոնավիրուսի բացասական թեսի պատասխանները վաճառել։ Տասնորսա հետախուզումից հետո տնօրենը եւ հանձնաժողովի սխեման ներգրաված 10 ից ավելի մարդիկ ձերբակալվել են։ Որակաբանները պնդում են, որ 6000 կեղծ պատասխանների պատճառով երկրում համաճարակային իրավիճակը կտրուկ վտանցել է։ Նանե Մանուկյան ժամերիատվական